Արցախում Ադրբեջանի կողմից սանձազերծված լեռնամասշտաբ պատերազմի ընթացքում հերոսաբար զոհվել է ժամկետային զինծառայող Ռադիկ Հովակիմյանը։ Ռադիկը մասնակցել է հորադիզի թեժ մարտերին, անմահացել է ԱԹՍ-ի հարվածից հենց պատերազմի երկրորդ օրը։ ArmLur լրատվականի հետ զրույցում մեր հերոսի հերոսական կերպար և անավարտ երազանքների մասին պատմել է նրա քույրը՝ Սեդա Հովակիմյանը։ Տարի 8 ամսվա ծառայող է Ռադիկ Հովակիմյան Վրուջից, ընդ որ 2000 թվականի հոկտեմբերի 18-ին մոգուց շատ աշխույժ կյանքով լի տղա է, սիրում էր մեքենա վարել, ինքը 9 տարեկան էր, կարծեմ 8 տարեկան, սկսեց մեքենա վարել, նույնիսկ մեքենայից մեջ որ նստում էր, ինքը չէր երևում, տենց գնում էր խանութ գալիս էր, կյանքով լի, ու իրան ինչ-որ մի բան չէիր կարող համոզել, եթե ինքը որոշես տենց պետք է անի, մանկուց էլ տենց էր, ինքը տենց էր անում, ոչ մեկ, իրան ոչ մի բանով չէր առաջնորդում, ոչ մեկի ասածը սենց ասած չէր լսում, միշտ իր ասածի տղա էր, ու ընկեր ասել էր շատ ընկերների մոտ հարգված, մեր համբավ ուներ, բոլորը իրան լավ ճանաչում էին, գյուղում էր, դպրոցում էր, ավտո դպրոց էր սովորում, ուսումնասիրում ավարտելուց հետո ինքը ավտո դպրոց սովորեց, որից հետո զինծառայության անցավ, զինծառայության ժամանակ մեքենա էր վարում, հակահրետանային մեքենան էր վարում, դրանից հետո միամասին բոլորը մեծ ոգևորվածությամբ են պատմում, մեծ ուրախությամբ, ու պատմում եմ, որ ինքը նաև բանակում մեծ համբավ էր վարում, բոլորը իրար շատ էին սիրում, հրամանատարների շատ-շատ էին սիրում, հարգված էր հրամանատարների կողմից, նույնիսկ պատմում եմ, որ վերջի պահին իրեն ընկերներն են պատմում, որ հրամանատարը հետ հրահանգ է տվել, որ հետ նահանջը, ինքը չի լսել հրամանատարին, առաջագնացել, քանի որ ինքը միշտ չէր վախենում, ոչ թուրքից, ոչ թշնամուց, ոչ մեկից չէր վախենում, միշտ ամեն ինչում իր ասածն էր անում, եթե ես որոշել եմ ստենց պետք անեմ, ստենց էր անում, ու նույնը վերջի պահին արել, չէ պատերազմը, 27-ին էր սկսվեց պատերազմը, իրանց բոլոր սորքին դիսքեր են բարձրացնում, իրեն չեն բարձրացնում, ասում եմ, որ դու պետք է, եթե կարիք լինի, քեզ պետք է մեր տեղը ներջել, եթե կարիք լինի, քեզ կբարձրացնենք, ու հաջորդ օր առավոտը իրեն դիսքեր են բարձրացնում, և գիշերը դեպքը պատահում է, ԱԹՍ-ն է խոցում իր հակահրետանային մեքենան, ու տենց գլխից ինքը լիքը վիրավոր տեղեր ուներ, ածկով դիքեր մտել, վզի մասը, ուսին, բայց ամենամեծ վնասվածքը գլխուղեղին էր, որ տեղում էր ինքը մահացել է, բայց իր սիրտը 28-ին գիշերը դեպքը պատահել է, 29-ի լույս առավոտ, բայց մինչև հոկտեմբերի 3 Երևանի հիվանդանոց էին տեղափոխել, ես սիրտը բավախում էր, ես հոկտեմբերի 3-ին ասեցին, որ սրտի կանգագրանցվեց, միշտ ինքը ինձ զանգում ասում էր, որ վերջի անգամ ինչ պատմեմ, եւ վերջի անգամ ես եմ իր հետ խոսացել եմ, երկու երեխա ունեի, ինչ որ ինքը կանած գնաց, երկու երեխա էլ ծնվել էին, ես զանգում էի ասում էր, գալու եմ երեխեքին տեսնեմ, մենք բոլորը այնքան երեխեք ունեցել չեմ հասնելու, մենք յահո եղբայրի երեխաներով ամենից մի երեխա ունեինք, սենց ասած, այս իրաբանական տարի ունեցանք, ինքը ասում էր, բոլոր երեխաներին կանգնում եմ հերթով տեսնեմ, առաջինը քոնին եմ գալ տեսնեմ, դե ես Երևան էի, իրան ինքնալուց մոտիկ էի, ասեց առաջինը գալու եմ քեզ տեսնեմ, երեխաներին շատ եմ կարոտում, սենց ցավես երեխաներ ունեք, ու վերջի անգամ ինքամ 28-ին որ զանգեց, 27-ին զանգեց առավոտը, ասեց չվախենաք, բայց ինչ-որ տենց էլ ասեց, ասեց շները կրակում են էլի, նույնը եղել էր հուլիսին նաև, որ տենց կրակոցները եղել, մենց կռիվները են գնացել, բայց թեթև տենց ինչ-որ ուժեղ բաներ չէր եղել, ինքը մտածելով, որ նույնը այդ ժամանակակշկնվում, նույնից կասկեն չէր դրել, բրոնի ժիլետը չէր դրել, տենց դրա համար էլ, եթե գլխար կմինից դրածրդար, կարող է ես պաշտպանել իրան, էլ իրենց վնասվել չստանալ, իրեն կարողանային քրքել, առավոտը զանգեց, ասեց շները լի կրակում են, չվախենաք հանկարծ, եթե ինչ-որ նորություն իմանաք,
հերոստացությու կարող շատ բաներ ասել, լուրջ բան չկա, բայց իրեն այդ օրը չտարան, հաջորդ օրը հրամանատարն ասել էր, բարձացի, չզնենք դիրքեր տանում, հաջորդ օր ամբողջ օր զանգեց, գիշերը լուրջ չունենք իրենից, 28-ից հետո գիշերը զանգեց վերջին անգամ, ու այլ լուրջ չունենք, ամբողջ 29-ին իար զանգում ենք նորություն, ինքը ինտերնետ, ամտեր չի մտեր, վերջում 29-ի իրիկ ունի, ատունողներն են զանգում, միանից ոչ նորություն, ու դարձում են կգնակ մի ատերևոնի հիվանդանով, երեխամ կարծես թե բերել են, բայց ամնազգանունը իր ճիշտ նշված չէ, տարիքը ճիշտ նշված չէ, այնտեղ 95 թիվերին նշել, մեկ է Ռադիկ Հովակիմյան, Հովակիմյան, մենք կարծենք ինքը չի ազի, բայց ամեն դեպքում նորություն չունենք իրանից, էլ ասի գնամ տեսնեմ ինքը կլինի թե չէ, գնացի տվյալները այդ նշվածով նայեցի, նույնիսկ ուրախացել է, որ հնարավորա ինքն է ել, եթե հիվանդանոցը հասել, ուրեմն ամեն ինչ լավ կլինի, ստենց բանով գնացի, հետո պարզվեց ինքն է, սկզբից չճանաչեցի իրան, դեմքը փակված է, հետո նկարով ցույց տվեցի քույրերին, քույրերը ասացին, որ ինքն է, ֆիզի ու ուսերի մասից հասկացավ, որ ինքն է, հետո իրիկուն արդեն դեմքը բացել էին, երբ որ ծնողներն եկան, ծնողներին զանգեցի, ասացի, բժիշկի հետ խոսացի, կներեք, բժիշկը ասաց, որ վնասվածքը շատ ուժեղ է, գլխուղերի ծանր տրավմա է, ու իրան պահում ենք թթվածնով ու ահեստական շեչարությամբ երջաշումը դեղերով են կարգավորում, այսինքն ուզում էր ասել, որ վիճակը ծայրահեղ ծանր է, ու ոչ մի հույս չկալով, որ ասեցի կարող էինք չնորից մտնեմ մոտը, բժիշկն ասաց, ոչ, արդեն տեսել եկել, ել կարիք չկա, ու հուզվեց բժիշկը, արդեն եթե հասկացում, որ վերջ, ուր որալ մահվան մասին կիմանան, բայց ծնողների զանգեցի, ասեցի ինքն է, եկիք հասեք, բայց լավ է յանցում, գիտակցությունը տեղն է, այնպես խոփեցի, ծնողները գյուղից էին, էլ Վանաձորի գյուղից էին, մարդ գյուղից, ինքն էլ այդ գյուղում մեծացել, եկան ծնողները հասան, տեսան, որ իրենց տղան է, ու իրենց ծնողները այնքան հույսով էին լցված, որ սիրտը խփում է, զարկում է երեխային կապրել 5 օր կոմայի մեջ, մենք 5 օր 4 օր կոմայի մեջ մնաց, սիրտը փափախում էր, մենք մտածում ենք ամեն դեպքում մի հրաշք կկատարվի, բայց հոկտեմբերի 3-ին գիշերին զանգեցին տվյալների տվել, որովհետև ասեցին ծնողներին չենք ուզում այդ ջուրը հայտնել, եթե խլած դեպք լինի, զանգեցին ինձ ասեցին, որ սրտի կանգ են գրանցել ու բայց եղբայրս ամահացավ։